Ներկայդժվար ժամանակներում իրենց խնդիրների հետ հաճախ առավել անպաշտպան են գյուղական բնակավայրերի մեր հայրենակիցները, առավել ևս ձմռան ամիսներին, սակայն հատկապես Լոռու մարզի, մասնավորապես TV32 ընտրատարածքի բնակիչների սոցիալական խնդիրները մեղմելու համար տարիներ շարունակ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրվել են բազմաթիվ աջակցություններ, այդ թվում սննդամթերք։ Առաջիկա օրերին Կարապետյանի կողմից 100-ից 120 տոննա սննդամթերք կստանան նշյալ ընտրատարածքն ընդգրկող Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանների բոլոր մանկապարտեզները, ինչպես նաև գյուղական բնակավայրերի բոլոր բնակիչները, իսկ քաղաքային բնակավայրերում ընտանիքների անապահովության գնահատման համակարգում ընդգրկվածները, մասնավորաբար Ստեփանավան քաղաքում 9300, Տաշիր քաղաքում 7500 անձ։ Սակայն Տաշիր և Ստեփանավան քաղաքների այն բնակիչները, ովքեր ընդգրկված չեն նշյալ համակարգում, սակայն ունեն այդ օգնության կարիքը, ցանկության դեպքում կարող են դիմել իրենց համայնքներում օգնությունների բաշխման կետեր, նրանք ևս կստանան համապատասխան աջակցություն։ Կարեն Կարապետյանի գրասենյակը տեղեկացնում է, որ սննդամթերքը համապատասխան բաշխման կետեր կառակվի առաջիկա 10-ից 15 օրվա ընթացքում, իսկ բաշխումը իրականացվի մեկ ամսվա ընթացքում։ Մանկապարտեզների լիազորված ներկայացուցիչները, ինչպես նաև բնակչությունը, բաշխման մեկնարկի մասին կարող են տեղեկանալ, ապա և իրենց հասանելի սննդամթերք ստանալ գյուղական բնակավայրերում գյուղապետարաններից, Տաշիր քաղաքում կարի ֆաբրիկայից, իսկ Ստեփանավան քաղաքում սոցիալական ծառայության գրասենյակին կից երաշտական դպրոցից։ Ցանկացած խնդիր առաջանալու դեպքում կարող եք դիմել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի Տաշիրի գրասենյակ։